տեսեք Սյունիքում ՄԿՊ-ն հավաքել է 54% ձայն, Հայաստան Դաշինքը 27% ձայն, ես երեկ դիտարկում էի այն սահմանամերձ գյուղերը, որոնք պատերազմից հետո հայտնվել են վատ վիճակում, մեղմ ասած, իրենց շարքում էլ ՄԿՊ-ն ավելի շատ ձայն է հավաքել։ Ինչու այդպես եղավ, երեկ եղան մեկնաբանություններ, որ զինվորներին էին բերել, իսկ ձեր ընտրողները ուր են և այս համատեքստում դուք ձեր սխալները տեսել եք, կան այդպիսիք։ 54 չի եղել Սյունիքում, 43 ա եղել, եթե ճիշտ եմ հիշում։ Մենք դիտարկել ենք այդքան են։ Դե դուք չգիտեմ ինչ եք դիտարկել, կա օֆիցիալ ԿՀԲ-ի տվյալները։ Ձեր ձայները ինչքան են։ Մեր ձայները 27.2 ու ընդ որում ամենաբարձրն է հանրապետությունում։ ԿՀԲ-ի ցածր համընդհանուր։ Բնականա։ Ա համատարած սպառնալիքներ պետ ապարատի աշխատիկիցներին, համատարած ու անթակույց։ Երկրորդը, զինվորականների օգտագործում 7 ընտրատարածքի տեղը 11, ընդ որում մենք հիմնավոր կասկածներ ունենք, որ նույն զինվորները քվեարկել են մի քանի ընտրատարածքներում։ Շրջիկ խմբերը, ինչի մասին մենք հետո կխոսենք, հիմա կրկնում եմ, հավաքագրում ենք այդ բոլոր տվյալները, և ահա այդ վիճակը, դրան գումարվում է գյուղերի մեր, այդ որ չհասցրեցին գյուղերում աշխատենք, այդ գործոնը։ Դրա համար մենք ստացանք են, ինչ որ ստացանք։ Սոցցանցերում բազմաթիվ տեսանյութեր կային, թե ոնց են զինվորներին բերում և սպանները ուղղակի ընտրական տեղամասից դուրս չեն գալիս, հենց նայում են և մենք բազմաթիվ ունենք տվյալները, որ ուղղակի ասում են պիտի ցույց տաս, պիտի երևա ինչ-որ կողքից, և չէին կարողանում հանձնաժողովի անդամները իրենց հանել տեղամասից, ընտրական տեղամասից. Իսկ Սյունիքում զինվորների քվեարկությունը էական փոխում է պատկերը։ Սյունիքում, եթե զինվորական քվեարկություն չլիներ, պատկերը էապես ուրիշ կլիներ։ Բայց հիմնական խնդիրներից իսկապես մենք գյուղերում չենք հասցրել աշխատել, ուղղակի չենք հասցրել։ Իսկ դուք գիտեք, որ գյուղերը մեր մոտ ուղղակի սենց հանրայինի ազդեցության տակ են ամբողջությամբ, իսկ հանրայինը հանրային կոչվել ուղղակի չի կարող, քանի որ շատ ուղղակի շատ կառավարական է, էլի, այսպես ասենք։